Բարև ձեզ, գտնվում ենք Խնձորենու այգում և Խնձորենին վարակված է ալրացող հիվանդությամբ։ Խնձորենու ալրացող հիվանդության հարուցիչը Պոդոսֆերա լակոտրիխա սոնքն է, որը բացի Խնձորենուց վարակում է նաև Տանձենուն։ Վարակված օրգանների, տերևների շվերի վրա առաջանում է ալրանման սպիտակ մոխրագույն փառ, որը ժամանակի ընթացքում ձեռք է բերում ժանգագույն երանգ, իսկ վեգետացիայի վերջում վարակված օրգանների մեջ նկատվում են սև փայլուն կետեր, որ իրենից ներկայացնում են սնկի սեռական բազմացման օրգաններ, վերջիներս վեգետացիայի ընթացքում չեն հասցնում զարգանալ և որպես ինֆեկցիայի աղբյուր չեն դիտվում։ Ալրացողով վարակված տերևները մնում են փոքր, եզրերը պտտվում են դեպի վերև, ոլորվում են դեպի վերև և ձեռք բերում նավակի տեսք։ Պտղի վրա հիվանդությունն արտահայտվում է ժանգագույն ցանցի տեսքով, որը շատ նման է թունաքիմիկատների կողմից առաջացրած այրվածքին կամ այլ մեխանիկական վնասվածքներին։ Հիվանդության հարուցիչը ձմեռում է բողբոջների թեփուկների արանքում կամ շվերի վրա։ Գարնանը բողբոջների ուրճման հետ զուգընթաց հարուցիչը սկսում է աշխատել, սունկը սկսում է աշխատել և վարակել բույսի երիտասարդ տերևները և շվերը։ Այս փուլը համընկնում է սունկի կողմից առաջացրած առաջնային վարակին։ Այնուհետև վարակված օրգանների վրա բարենպաստ կլիմայական պայմաններին մինչև 60% հարաբերական օդի խոնավություն և 12-ից 27 աստիճան ցելսիուս ջերմաստիճանի պայմաններում սունկը հնարավորություն ունի 4-5 օրում ձևավորել նոր վարակի աղբյուր, որը վերջիներս քամու միջոցով տարածվելով ընկնում են բույսի առողջ հյուսվածքների վրա, առաջացնում երկրորդային վարակ։ Խնձորենու ալրացող հիվանդությունը կրում է քրոնիկ բնույթ, և եթե վեգետացիայի ընթացքում հիվանդությունը ուժեղ վարակում է, ավելի շատ տարածված է ծայրային բողբոջների վրա, ապա հաջորդ տարի սկզնական վարակը հետևաբար ավելի ակնհայտ կլինի։ Եթե այգում հատուկ կենտ են հանդիպում նման գագաթնային վարակված ճյուղեր, ապա անհրաժեշտ է վերջիներս կտրել և հեռացնել այգուց։ Հարկ է նշել, որ ի տարբերություն այլ սնկային հիվանդությունների, խնձորենու, օրինակ քոսի, եթե քոսի հարուցի զարգացման համար բարձր ջերմաստիճանը և օդի հարաբերական ցածր խոնավությունը ինչ-որ մի ձև զսպում են հարուցի զարգացումը, ապա ալրացողի հարուցիչը այս պայմաններում, ցածր խոնավություն և բարձր ջերմաստիճանի պայմաններում շարունակում է ակտիվ վարակել բույսի առողջ հյուսվածքները, հետևաբար պայքարի աշխատանքները պետք է շարունակել ամբողջ վեգետացիայի ընթացքում։ Հիվանդության զարգացմանը նպաստում են տաք օրվան հաջորդող սառը խոնավ գիշերները։ Քիմիական պայքարը անհրաժեշտ է սկսել գարնանը բույսի վարդագույն կոն փուլում առաջին սրսկումը, այնուհետև ծաղկաթափից հետո, և կրկնել կախված եղանակային պայմաններից 7-10 օր ընդմիջումներով։ Անհրաժեշտ ֆունգիցիդների անվանումները և անհրաժեշտ չափաբաժինները բերված են աղյուսակում։